Նիկոլ Փաշինյանին եմ ամենաշատը վստահում ինձնից հետո։ Վանո Սիրադեղյանի հնարավոր վերադարձից կյանքի ավարտից հետո հուղարկավորվել, անգամ հանդիպումներ են եղել, որոնք կիսատ են մնացել, հնարավոր ազատազրկումից մինչև տարատեսակ քաղաքական հետապնդումներ։ Առաջին խոսակցությունները պաշտոնի մասին եղել են, երբ ոչ բռնի թավշյա հեղափոխությունը կայացել էր։ Չեմ բացառում, որ ինձնից եմ խռովել, չլինի ակնկալիք ինձնից ազգային ժողով վերադարձի։ Ջերմությամբ եմ հիշում իմ աշխատանքը Աննա Հակոբյանի հետ։ Շարունակում եմ մնալ իմ քաղաքական առաջնորդի կողքին։ Արմլուր լրատվականի հաղորդումը «Ժողովրդի հարցերը» դիտեք երկուշաբթի օրը դեկտեմբերի 8-ին ժամը 21:00-ին։